Աննա Գևորքյան անունով Facebook-յան օգտատերը իր սոցեջում գրել է. Զգում եք, քանի օր է անցել, բայց Արմինեի շուրջ թեման ու ափսոսանքը չի մարում։ 8 տարիներով չի մարելու, հավերժ չի մարելու։ Արմինեի մասին ամենալավ լուրերն ենք լսում։ Մարդկային ամենաբարձր արժեքները գրող բնութագրերը։ Սերն ամուսնու հանդեպ, որը նույնչափ անսահման փոխադարձ է եղել։ Հպարտությունը ծնողների հանդեպ, նվիրվածությունը ընկերների հանդեպ։ Ասում են, Արմինեն հրաշալի հարաբերություններ է ունեցել նաև սկեսուրի հետ։ Իսկ հայրենիքի հանդեպ սերն էլ չասենք։ Պաշտանմունքների էր հասնում։ Բարի, լուսավոր, կյանքով լի, կենսուրախ Արմինեն գնաց, մեզ թողնելով իր մասին զրույցների ծվեններն ու պատառիկները։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։